կարողացանք դուրս գալ այդ շրջափակումից ու գնացինք, արդեն տարան մեզ ուղեկցեցին Ադրբեջան։ 25-ամյա Մելսան Վարդարյանը երիտասարդ տարիքում արդեն տեսել է Արցախյան քարոզիա եւ 44-օրյա պատերազմների սարսափները, ծանր է տարել մարտական ընկերների կորուստը եւ մոտ 1 տարի գերության մեջ մնացել Թշնամու հողում։ Հայրենի գյուղ ազատանում քայլերը նրան դարձյալ պանթեոն են տանում, զոհված տղաների մոտ, հիշում է, խնկարկում ու մտորում։ Ես միշտ հող, հայրենիք, տունը ամբողջացրել եմ, որովհետեւ տունը այդ հայրենիքը հենց սահմանից է սկսվել։ Մելսի եղբայրը սպա է, 44-օրյա պատերազմի օրերին նա իր պարտքը համարեց լինել եղբոր կողքին։ Սեպտեմբերի 30-ին արդեն գումար տակում էր, ճրականում մասնակցել է մարտական գործողությունների։ 2020-ի նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումից հետո մարտական հեշտապահություն էր իրականացնում Խծաբեշտ եւ Հինթաղեր գյուղերի շրջակայքում, ասում է տեղանքում ռադիոկապ չկար, նշանառության տակ են եղել ու չեն կարողացել դուրս գալ ծուղակից։ Դեկտեմբերին Մելսը մարտական ընկերների հետ գերեվարվում ու տեղափոխվում է Բաքվի բանդ։ Անորոշության ու սպասումի օրերը ծանր էին գերեվարված 62 շիրակցիների ու նրանց հարազատների համար, ովքեր չէին դադարեցնում հողոքի ակցիաները։ Այդ ընթացքում Մելսը դատավարությունների մեջ էր, անընդհատ ադրբեջանցի փաստաբաններ էին փոխվում, որոնց հետ նա առանձնապես շփում էր չուներ։ 6 տարվա ազատազրկման են դատապարտել ինձի իմ ընկերներիս։ Հա, դե որպես տերորիստ, բայց այդ հոդված դա հետո համվել է։ Մելսն իր հանգստությունը եկեղեցում է գտնում, շնորհակալություն հայտնում Աստծուն, Բաքվի բանտում անընդհատ աղոթել է, անգամ Աստվածաշունչ ընթերցել։ Ինձի Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը Աստվածաշունչ երբերե հայերեն գրված, ամեն օր կարդացել եմ ու Աստծու պատվիրանները, Աստծու խոսքը միշտ սրտումս ունեցել եմ ու գիտեցել եմ, որ մի օր լսելու է, դուրը բացվելու է։ Մելսը Հայաստան վերադարձավ անցած տարի հոկտեմբերի 19-ին, գերեվարվելուց 18 ամիս հետո, իր բանտախցի 5 տղաներից միայն իրեն վերադարձրին։ Բարով եք եկել, տվեք։ 30 հոգի տղաներ դեռ այնտեղ են, 32-ս արդեն հետ են գնել։ Ես կյանքի չեմ կտրվել, կարելի ասել, ուղղակի մի որոշ ժամանակ հետո, երբ որ արդեն ինտեգրվեցի, անցավ որոշ ժամանակ, իսկ հոր ամեն ինչը մի հատ բադ երազեղներ, որ անցավ ու մոռացավ։ Մայրը ասում է, անելանելի վիճակում հույսի նշույլ էին որդու նամակները։ Սկզբում ասում էին, թե կարող է իրենք չեն գրել, բայց ես ձեռագիրը անմիջապես ճանաչեցի։ Այս մի նամակն էլ վերջին նամակը պիտի լիներ, այդ մի քանի օր հետո պիտի գրենք, բայց տղաս եկավ, դատարկ մնաց, լավ եղավ։ Աստված տա ոչ մի մայրս նամակը չվերցնի ձեռքին, ես թող տա։ Մելսը խղճի հետ հաշտ է, հայրենիքի կանչով նորից պատրաստ է զենք վերցնել և սիմվորական համազգեստ կրել։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+